Հայրենիք այնտեղ է, որտեղ են մեր մտքերը, մեր սիրտը, մեր հույզերը, իսկ այդ ամենը գտնում է Վանաձորում, և այդ պատճառով ես ապրել եմ և շարունակում եմ ապրել այստեղ։ Վանաձորցու հայրենիքը Վանաձորն է, անկրկնելի քաղաք, որտեղ ընտանեկան արժեքները մշտապես իրենց կարևոր դերն ու նշանակությունն են ունեցել։ Եվ պատահական չէ, որ վանաձորյան յուրաքանչյուր ընտանիք ունի իր ծննդավայրին ձուլված պատմություն, որը նույնքան հագեցած է, որքան պատմությունը սիրո քաղաքի։ Վանաձորը քիմիագործների, բժիշկների, մանկավարժների ու արվեստագետների քաղաք է։ Այստեղ բոլոր ժամանակներում յուրաքանչյուր մարդ իր առաքելությունն է ունեցել և բոլորի ջանքերով է կերտվել և կերտվում քաղաքի պատմությունը։ Պատմություն, որից չի սրբագրվում քաղաքի համար արված ոչ մի լավ գործ։ Վանաձորի պատմությունը նրանք են, ովքեր հիմնել են քաղաքը, ներկան նրանք են, ովքեր պատասխանատվությամբ յուրաքանչյուրն իր տեղում իր գործն է անում, իսկ ապագան կախված է այդ գործից, ապագան կախված է այն անհատներից, ովքեր դառնում են թիմակից այն ժամանակ, երբ քաղաքի ցանկալի զարգացումը այլևս տեսանելի է միասնականության մեջ։ «Մենք կարող ենք ավելի լավ ապրել», ասում է Գայանե Քալանթարյանը, «հիմքերն ամուր են, վստահությունն ու հավատը գործի կեսն է, մնում է ձեռնարկել»։ Կարծում եմ, որ քաղաքը պետք է լավ ապագանեն, բայց դա մեզ ինչ է կախված, միայն լավատես լինելու բան չի փոխվի։ Բոլորս պետք է ձգտենք, բոլոր օբակները պետք է ձգտեն, որպեսզի մեր կյանքը ավելի լավ դառնա, իսկ մենք կարող ենք ավելի լավ ապրել, դա մենք շատ շնորհալի ազգ ենք։ Ես կուզեի նորից հայցնվեի։ Գայանե Քալանթարյանը ծնվել է Կիրովականում, մանկավարժի ընտանիքում, դպրոցը ոսկե մեդալով ավարտելուց հետո սովորել և ավարտել է Երևանի պետական բժշկական ինստիտուտի բուժական ֆակուլտետը, այնուհետև ուսանել է ինտերնատուրայում և ստացել բժիշկ հոգեբուժի որակավորում։ 1975 թվականին աշխատանքի է ընդունվել Կիրովականի միջշրջանային հոգենյարդաբանական դիսպանսերում որպես բժիշկ հոգեբույժ։ 1993 թվականից հանդիսանում է Լոռու մարզային հոգենյարդաբանական դիսպանսերի գլխավոր բժիշկ, այնուհետև տնորեն։ Նույն թվականից մարզի գլխավոր հոգեբույժն է, 1998 թվականից ղեկավարում է հոգեկան առողջության հիմնադրամի մարզային մասնաճյուղը։ 99-ից 2002 թվականները Գայանե Քալանթարյանը եղել է Վանաձոր համայնքի ավականու առաջին և միակ կին անդամը, այսուհետև ևս 3 անգամ Քալանթարյանը ընտրվել է Վանաձոր համայնքի ավականու անդամ։ Վանաձորում քիչ են այն ոլորտները, որտեղ ինչ-որ ձևով ներգրավված չէ Գայանե Քալանթարյանը, նա մի շարք կառույցների ու ասոցիացիաների անդամ է, որպես հոգեբուժական լավագույն հաստատություններից մեկի ղեկավար ու որպես հասարակական գործիչ տարբեր միջազգային առողջապահական և իրավապաշտպան կազմակերպությունների հրավերներով մասնակցել է գիտաժողովների, կոնֆերանսների և դասընթացների աշխարհի տարբեր անկյուններում։ Որպես ավականու անդամ ուշադրության կենտրոնում են եղել և մնում առողջապահական, բնապահպանական և սոցիալական հարցերը։ Քալանթարյանը ակտիվ մասնակցություն ունի քաղաքի հասարակական և քաղաքական կյանքին։ Այս ամենի հետ հասցնում է պատասխանատվությամբ կատարել իր աշխատանքը, որը դառնում է արվեստ, եթե մարդը ստեղծում է անհրաժեշտ բոլոր նախադրյալները։ Չկան անփոխարինելի մարդիկ, բայց կան անկրկնելի մարդիկ։ Յուրաքանչյուր մարդ անկրկնելի է, եթե մարդը տիրապետում է իր աշխատանքին, եթե նա պրոֆեսիոնալ է, բացի պրոֆեսիոնալիզմից նաև սիրով է կատարում աշխատանքը, դա արդեն արվեստ է։ Ուրեմն մենք կարողացել ենք մեր բժիշկներով և մյուս աշխատողները, որոնք լրացնում են մեր աշխատանքը, այսպիսի մոտեցում ցուցաբերել ոչ միայն պրոֆեսիոնալիզմ, այլև նաև սեր, այլև նաև, ինչ ասեմ, յուրահատուկ մոտեցում մեր կատարած աշխատանքի հանդեպ, որը տալիս է, պետք է, որ դա արդյունքը։ Վանաձորը քաղաք է, որտեղ հաճախ են հանդիպում մարդիկ, որոնցով կհպարտանար յուրաքանչյուր համայնք։ Վանաձորցին հավատում է իր բնորանի վաղվա օրվան։ Լոռվա գեղեցկուհին պետք է ծաղկի ոչ թե տարեցտարի, այլ օրեցօր։ Վանաձորյան յուրաքանչյուր արևածակ պետք է ազդարարի նոր կյանք և ցույց տա ապագա տանող կանաչ ճանապարհը։ Վանաձորի այցեքարտը ես կարծում եմ, որ առաջին հերթին մարդիկ են,
Եվ ամենակարևոր ռեսուրսը դա մարդկային ռեսուրսն է, որը Վանաձորը շատ հարուստ է եղել, գիրովական հարուստ է եղել մարդկային ռեսուրսով եւ հիմա էլ հարուստ է։ Եվ իմ առօրյա գործնության ընթացքում, իմ մասնավոր շփումների ընթացքում ես հիանալի մարդկանց եմ հանդիպում, հիանալի մարդկանց, բարի, արդար, արդարամիտ, պարտքերս մարդկանց, որոնց կարող եք ցանկացած համայնքը պարտանալ, եւ իհարկե մեր հրաշալի բնությունը եւ մեր մեղմ կլիման, որ աշխարհ այս պատակում տեսնում ես, որ համենայն դեպս քո քաղաքը ամենահարուստն է այդ առումով։ Բայց առքո ապագա, ապա տեսնում եմ ես։